Ուրախություն է մեզ համար։ Մեր ամբողջ մեկ երկու բառով կասեմ, մեր ամբողջ շարժումը, պայքարը, ինչպես ասել եմ միշտ, արժեքների մասին է, արժեքների փոփոխության մասին է։ Եվ այս վանքը երեք վահանա վանքում ենք, այսօր Տաթևի վանքում։ Այս վանքը իր ամբողջ անցած պատմությամբ եւ էությամբ հենց այդ արժեքների բացարձակ կրողներից մեկն է, բացարձակ կրողներից։ Մեզ համար ընդհանրապես այցելության վայրը լինում, դրսից եկողների համար, մեր շրջապատի ժողովրդի համար, այցելության եւ երբեմն էլ դատարկ հպարտության առիթ է լինում կամ պատճառ։ Բայց շատ կուզեմ, որ երբևէ այն նաև ներազդի մեր կյանքի վրա, հենց այդ արժեքների փոփոխության իմաստով, որի մասին մենք խոսում ենք, սիրո համար ազդի, ճշմարտության համար ազդի, արդարության համար ազդի, երկրին տեր լինելու իմաստով, ոչ թե սպառող լինելու իմաստով ազդի, հաշտության համար ազդի, մեր կյանքը գլխի վայր փոխելու, սուտը հեռացնի մեր կյանքից, ամենամեծ աղետն է այսօր, որ տեղի ունենում, վախը եւ սուտը, վախկոտությունը, վախը եւ սուտը, եւ սուտն էլ ծնվում է վախի պատճառով։ Մարդ, որ վախենում է, ամեն ինչի մասին սուտ է խոսում, ամեն ինչի, պարզ կենցաղից սկսած մինչև մեր մեծ հարցերը կյանքի։ Հետևաբար առաջ ներդին այդ վախը հեռացնելն է մտքը, չվախենալն է։ Այս քանի օրերը մեղրից սկսած, համայնքով, շեներով, մենք այցելում ենք մեր ժողովրդին, ասեմ ձեզ, տարատեսակ ճնշումներով, տարատեսակ վախերով, տարբեր միջոցներով մարդկանց փորձում են ետ պահել է շարժումից, բայց մենք ուրախ ենք, որ որքան էլ մենք տարբեր տեղերում մարդկանց տեսնում ենք, տրամադրությունը այլ է, այն չէ, ինչ որ իրենք պատկերացնում են։ Տրամադրությունը փոփոխության անհրաժեշտության մասին է։ Մարդիկ պատշգամբներից են ողջունում, փողոցներում առանձին են մոտենում, մեծը, փոքրը, տարբեր, առանց պարտադրանքի, առանց գայթակղելու, առանց կաշառելու, առանց որևէ ձևով գործարք ընկելու, առանց ոստիկանական զորքերի ու շարքերի, բնականից, շատ բնականից է տեղ ունենում այս ամենը։ Եվ ինձ համար նաև կարևոր էր այդ արձանագրելը, թե մեր ժողովրդի մտքերը ինչպես են, արդյոք համակերպվել են ստի մեջ ապրելու, թե ոչ, արդյոք իրենք ուզում են այդ վախի միջավայրում անընդհատ մնալ, թե ոչ, արդյոք ուզում են, որ մեր երկիրը ծայրից ծայր, այսպես կտոր-կտոր, ինչպես տավուշումը տեղ ունեցեն, կտրտած, ձևախեղված և հատկապես թշնամու պարտադրանքով հանձնված թշնամու, քիչ առաջ ուռնուխից են գալիս, ուղղակիորեն աղետը մեր աչքերի առջև, և դա առաջինն էր, որ մենք չարթնացանք դրանից, չարթնացանք ուղղակի։ Շուրնուխի տների պատշգամբից մեր դիմացը Արցախն է պարզվում, վերստին չարթնացանք, անընդհատ կորուստների մեջ են գտնում, և այս շարժումը, երբ ծնվել է, այդ կորուստները կանգնեցնելու մասին է եղել, թե որպես հայրենիք և պետություն, և թե որպես արժեքային շղթա, երկուսն իրար հետ կապված են, մեկը մյուսից տարբեր չի։ Եվ միշտ ասել եմ, եթե այդ արժեքային դաշտի փոփոխությունը չլինի մեզ համար գաղափարների վերափոխվելու, մեր կյանքը վերատեսության ենթարկելու, մեր վարքը, ամեն ինչը, մեր հարաբերությունները, մնացած բոլոր բաները մնալու են նույնը, այդ իշխանություն կոչված ընդամենը մի հատ պստիկ օղակը, մի պստիկ օղակ, որը ամբողջը ծավալում է մեր կյանքում, և դա փոփոխվելու ենթակա է հիմնական իմաստով, երբ մեր կյանքի բովանդակությունն է փոխվում։ Եվ այո, այս շարժման թե ծակումը, թե վախճանը, կամ վախճանը չասեմ, ավարտը ճշմարտության մասին է։ Մենք ծնվել է այս շարժումը ճշմարտությունը տարածելու ճշմարտությունից, և այս շարժումը իր ամփոփումն ու
իր ավարտը կամ թագավորումը գտնելու է ճշմարտությամբ, ճշմարտության հաղթանակը։ Բոլորիդ մեր սերն ու գնահատանքը։ Քիչ հետո մենք Գորից պիտի շարժվենք, այնպես որ շատ կուզեի, որ երկար մնայինք այստեղ, վայելենք մեր սրբերի ներկայությունը, մեր մեծագույն եռամետ սուրբի Քրիստոս Գրիգոր Տաթևացու ներկայությունը, իր բոլոր աշակերտների ներկայությունը, եւ նաեւ զգալու են ամբողջ օրդնությունը, որ այս վանքի պատերից, ներսից, կյանքից բխում եւ տարածվում է, եւ բռնողն է նաեւ, կարծես հենասյունը լինի, հենասյուներից մեկը լինի մեր քայքայվող կյանքի թույլ չտալու, որ այն քայքայվի կամ փչանա ամբողջությամբ։ Այստեղ նաև մեր ռազմական հաջողությունների սկիզբն է դրվել։ Այստեղ Դավիթ բեկն է անցել, այստեղ Գարեգին Մեջդեհն է անցել, այստեղ մեր նաև ռազմական, պետական հաղթանակներն են կնքվել, այստեղ են օրտնվել բոլորը, եւ այստեղից են շարունակել հայրենիքի ազատագրումը։ Ուսանք, որ Աստված մեզ այնքան շնոր կտա, մեր սուրբերն էլ այնքան բարեխոս կլինեն, որ դժբախտաբար մենք կոչված ենք նորից մտնելու այդ նույն շրջանի մեջ, բայց ուժը կունենանք, միտքը կունենանք, իմաստություն ու կամքը, որ վերստին ազատագրենք մեր հայրենիքը, եւ այս անգամ վերջին անգամ ազատագրենք, ոչ միայն ազատագրենք, այլ մեր տան կառուցման, վերակառուցման ամբողջ հիմքերով շարժվենք առաջ։ Չունենք պետություն, չունենք հայրենիք, մենք պարզապես հոգևոր որբեր ենք, ինչքան էլ որ աշխարհի որևէ անկյունում մեր կյանքը որևէ ձևով բարեկեցիկ թվա։ Մեր արցախցիներն են այստեղ, որքան էլ սա իրենց համար մայր Հայաստանը, հայրենիքն է, բայց այն կտորը մեծ, այն օրտնված կտորը, որ եւ իրենց տները, շիրիմները, սրբավայրերը, որ թողնվել են թշնամու երախում եւ զրկվել են դրանից, այդ հոգեոր որբության նաեւ մեծ խորհուրդ ունի, թեպետ եւ գտնվում են մայր հայրենիքն առանց տարբերության։ Եվ մեզ համար նաեւ երեք խուստուփում էին Գարեգին Նժդեհի, մեր մեծ զորավարի Շիրիմի կամ Մասունքի առջև, եւ մեր ուխտն է եղել, եւ այդ ուխտից որևէ ձևով շեղում չի կարող լինել, որ մեր կյանքը լինի այնպիսին եւ մեր գործը լինի այնպիսին, որ գոնե փոքր չափով մոտենա իրենց սխրանքին, իր եւ իրենց սխրանքին, եւ մենք մեր տունը վերականգնած, մեր երկիրը ազատագրած դրսի եւ ներսի թշնամուց կարողանանք նաեւ մեր մեկնելու ժամին բաց աչքերով, բաց ճակատով հանդիպել իրենց։ Հայերի վերադարձը Արցախ, ինչպես եք պատկերացնում, որ խնդրեմ կասեք։ Նախ առաջին հերթին այսօր պետք է շատ հստակ բանակցություններ տեղի ունենան։ Բանակցությունները պետք է մեկ վարկի։ Մինչև վերջ հարցը տվեք, ձեր անունը ինչ է, որտեղից եք։ Երևանից, Հայաստանից։ Կասեմ, նախ որ այս փուլում ինչ որ տեղ է ունենում, պետք է շատ հստակ գնահատենք, որ Արցախի ջնջում է տեղի ունենում։ Արցախը ջնջվում, Արցախը չկա այսօր։ Արցախը կա, բայց թշնամու մոտ է։ Թշնամու մոտ է, էլի է եղել ու հետո մենք ազատագրել ենք։ Էլի կարող ենք ազատագրել։ Կարանք իրա չխապենք։ Չէ, հարցնում եմ, ես ուզում եմ տեսնեմ ձեր տեսականը, դուք չէ որ հապա ուզում եմ, բայց ինձ եք հարց տալի, ես էլ պատասխանում եմ։ Որ համբերություն ունենաս, կլսես մինչև վերջ, ես էլ կասեմ,
Շարունակեմ։ Իհարկե, ես իրա համար եմ սենց համբերին։ Ուրեմն, Արցախ այսօր չկա, բառերը ուշադիր լսի, այսօր չկա, որպես հայկական, հայությամբ ապրող և շնչող մեր հայրենիքը։ Փաստը չէ։ Երկրորդ, Արցախի հայերը այնտեղ չեն, Ադրբեջանի տարածքում գտնվում է սպայն Արցախը։ Ոչ մեկի տարածքում չի, Արցախը որպես հայություն, մենք այսօր Գանձասարում չենք, Տաթևի վանքում ենք։ Մենք այսօր Ամարասում չենք, Տաթևի վանքում ենք։ Պարզ է։ Պարզ է, չէ՞։ Իմ համար պարզ է, որ մենք Արցախը ազատագրել էինք, իմ համար պարզ է նաև, որ որոշակի, ես այսպես եմ մտածում, որ համենայն դեպս Վլադիմիր Պուտինն էր ասում, որ Ղարաբաղը նեոդիմիմոյա չասթ Ադրբեջանը եւ ռուսական փաստորեն ռուս-թուրքական պայմանագրի շրջանակներում մենք հայերս միշտ տուժվել ենք։ Հիմա այս պահի դրությամբ էլ նենց ստացվեց, որ 44-օրյա պատերազմի ընթացքում էլ համենայն դեպս թող որպես հանցագործություն գուցե այդ պատերազմ ընդհանուր քննության կարիք ունի, ինչ կատարվեց, բայց ինչպես միշտ մի օրվա, ասենց մի գիշերվա ընթացքում Ղարաբաղը նույն ձև հանձնվեց Ադրբեջանին։ Հիմա դու եկել ես, որ դա ասես, ինձ թե արստաս։ Ես հարց եմ տալիս ու ասում իմ կարծիքը, որ դուք տեղյակ ո՞ր կարծիքը սկզբից ասա։ Չէ, դուք հարցրեցիք։ Ուրեմն լսի ուշադրի։ Ու հիմա ես կներեք, ես եմ տեսնում, որ Արցախը հիմա հանձնել են Ադրբեջանին, բայց մենք ոնց որ ազատագրել ենք, մենք կարանք էլի ազատագրենք, սխալա։ Դուք ասում եք Արցախ չկա, ես չեմ կարող եք մտքի հետ համակերպել, ոնց կար Արցախ չնի, Արցախը կա, Ադրբեջան չի եղել, Արցախը եղել է, բայց եթե մենք հայերս ճիշտ ու միասնական լինենք, մենք կարող ենք, չէ, հայերով բնակեցնենք եւ ոնց որ ժամանակին անկախացավ կարա լինի անկախ պետություն, չէ, կարա լինի, թե չի կարա լինի։ Դու լուրջ ես, բայց կարա լինի, հա։ Քեզ հարց եմ տալիս, ով անկախացրեց Արցախը։ Այսինքն Արցախում մարդը ապրում էր այդ ժամանակ։ Հա։ Չկար, ոչ մեկ չկար այնտեղ ապրող, նստած սպասում էին։ Ո՞վ ասում եք, ով անկախացրեց, ով, օրինակ Շուշին ով ազատագրեց։ Սամվել Բաբայան ունեք, ո՞ր է արցախցիներ, ասում եք, այստեղ արցախցիներ կա, որ այն մարդը լացելով ձեզ համարյա արցախցիներ կան այստեղ, որ ասում էր, եկեք կանգնեք իմ կողքը, եկեք կանգնեք իմ կողքը, ինձ տվեք լեգիտիմություն, ես Արցախը հայկական կպահեմ, բայց ինչի չարեցիք, ինչի՞ ռուսական մանդատ։ Սամվել Բաբայանը երբևից, Սամվել Բաբայանի երբևից, չէ, մի վարկյան, Սամվել Բաբայանը երբևից ռուսական մանդատ չի ունել։ Հիմա գիտեք ինչ, նայեք, հանդարտեմ, հիմա նայեք, աղջիկս, հանդարտ, հարց ես տվել, հարց ես տվել, ու չես պատասխանելու, ես վերջացնելու եմ, դու կլսես, դու կլսես, հանդարտություն կանես, մնացածը դու կվորոշես, ուշադիր լսեմ, Արցախ այսօր որպես հայություն, այնտեղ, որտեղ մեր հայրենիքը չկա, ու մի խափի ոչ քեզ, շուրջը տեղած, ոչ էլ այդ անունները, որ տվեցիր նրանց, հա։ Երկրորդ, ինչպես ես վերադարձնում, շունչը կտրած չես թողնում, որ պատասխանեն, թե ինչպես, ու ուրիշներին էլ մի արա նույնը, եթե հարցը տվել ես մաքուր մտքով, ուրեմն մաքուր ականջով էլ լսի, ուրեմն հիմա լսի, ուշադիր լսի, եթե մի հատ էլ բառ ասացիր, մեր խոսակցություն չի ստացվելու։ Շատ լավ։ Հեղա։ Պարզա։ Ուրեմն Արցախը ես փունում, միայն և միայն, և ոչ միայն Արցախը, սա ընդհանրական փաթեթ է, պետք է բանակցող լինի, մարդ և մարդիկ, որոնք պատիվ ունեն ու արժանապատվություն և սկզբունքներ, որ այդ դաշտի մեջ ոչ մի բան չեն զիջելու։ Այսօր ինչ որ տեղի ունեցել է Արցախի և Հայաստանի մեր ամբողջ ժողովրդի նկատմամբ, դա նաև դատապարտել է կամ անընդունելի է միջազգային համայնության համար։
Հետևաբար մեր առաջին գործը պետք է լինի ամեն ջանքով մեր սիրելի հայրենակիցներին տուն վերադարձնել, որպես ես ու դու Տաթևում իրար չհանդիպենք, Գանձասարում կարողանանք հանգիստ հանդիպել։ Այն մեջ-մեջ խոսելն էլ, ասեցիք ես, բանակցություններով, միջազգային առությամբ, բանակդ զորացնելով, երկիրդ ներսից փոխելով, պատիվ ու արժանապատվություն բերելով, որպեսի մարդիկ դատարկ օդի մեջ չխոսեն, որպեսի մարդիկ փառքի պսակներ չառնեն դրնեն գլխներին, որոնք գոյություն չեն ունեցել։ Հիմա մարդիկ 24 ժամ աշխատեն, օթերով չսավառնեն, լսել կարողանան, իմաստություն ունենան և գործելու կարողություն։ Եթե մեր կյանքը ներսից չզորացավ, սիրելիս, ինչքան ուզում ես ասա Արցախը, Արցախը չի լինել։ Երկրորդ, երրորդ, Արցախը որպես աշխարհագրություն տարած իմ սրտի հայրենիք, իմ հետ գերեզմանում էլ կա։ Եղա՞ք, իմացա՞ք, բայց ես մարդիկ ու դու ու ես այնտեղ չենք։ Եղա՞ք, ով էլ մեծ-մեծ խոսում է, պետք է գնալ ամեն։ Հիմիկվանից կարա սկսի գնալ։ Ոնց ուզում է թող գնա, մեր ճանապարհը։ Ես էլ հետ հարցնեմ ձեզ, ոնց եք այդ։ Իմ ասելիքն էլ հետևյալն է, չես լսում, այսօր մեր հնարավորություններն ու գործիքները մեկ բան են, սեղանի վրա այդ հարցը պարզել, միևնույն ժամանակ երկիրը զորացնել։ Իսկ երկիրը ինչպես եք պատկերացնում։ Այս մարդկանց տուն վերադարձնել։ Շատ լավ, խնդրում եմ միացել ես մյուս հարցին էլ, չէ ինձ կարևոր է, ուզում եմ իմանամ, բաղա ես էլ եմ միանում ձեր շարժմանը, ինչի չեք պատասխանում։ Չէ, ես չեմ միացել դեռ։ Ես ուզում եմ հասկանամ, որ ինչի պարտադիր պետք է ձեր համախոհներով, մի հատ ինձ էլ հարցնեք, ես էլ եմ կարող համախոհ դառնալ։ Ես ձեր եղբայրը չեմ, խնդրում եմ ինձ։ Եղբայրը օդի մեջ չեմ ասում։ Հա, բայց ես խնդրում եմ, ուզում եմ հասկանամ, չէ՞ որ դուք հիմա այս պահին խոսակցություններ են գնում և ձեզ առաջարկում են որպես վարչապետի թեկնածու նույնիսկ։ Հիմա ես ուզում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես հասկանամ ձեր տեսլականը, Արցախի մասով ինչ որ կերպ դուք պատասխանեցիք, հիմա կվերլուծեմ, կհասկանամ դուք ձեր միտքը ասեցիք։ Այո, հնարավոր է արցախցիներին։ Ես հասկացա դա, ես հիմա դա հասկացա, հիմա, այո, հասկացա, այդ մասով հասկացանք, հիմա ուզում եմ հասկանամ, ինչպես եք պատկերացնում Հայաստանի Հանրապետության հզորացումը և ինչպես եք պատկերացնում, օրինակ, մեր սահմանների հաստատումը, դեմարկացիա դելիմիտացիա։ Դու եթե գիտես, որ ինձ առաջարկել են որպես վարչապետի թեկնածու, պետք է իմանայիք մինչև հիմա թե ոնց եմ պատկերացնում։ Չէ, չեմ իմանում, դրա համար ուզում եմ անձամբ ձեզ։ Ես ճիշտ եմ ասած, ասեմ, չեմ վստահում լրատվամիջոցների տված ինֆորմացիան, ուզում եմ այսպես տետատետ։ Ուղիղ եթերով ա եղել հազարներ։ Չեմ լսել, ես ջնջել եմ բոլոր լրատվականները, որտեվ եթե կարան մոնտաժան են, եթե միտեղ կա ծեղցիկ, ես չկամ։ Դրա համար ասած ուղիղ եմ ասում։ Հասմիկ ջան, մի վարկյան, Հասմիկ ջան, ժամը 2-ին մենք Գորիսի բնակության հետ հանդիպում ունենք, եթե խնդրեք մեքենա չունեք, ես ձեզ տանեմ այդ հարթ ժամանը, ասում եմ մարդիկ սպասում են, հիմա մեկ անգամ ես սպասում, մարդ եմ, ես էլ եմ սպասում, ասում եմ եկեք հանդիպմանը մասնակցեք, որ ես ուզում եմ, իսկ դուք կարա՞ք, կարա՞ք դուք կներեք, էլի կարա՞ք դուք պատասխանեք իրանք չէ, հազանը դրա մասին։ Դուք ո՞նց եք պատկերացնում, կարող եք տեսնել։ Ես ուզում եմ, որ դուք անընդհատ խոսելու ես, բայց դուք չեք պատասխանում, անընդհատ խոսելու ես, ես հակված եմ, իսկ քանի որ անընդհատ խոսելու ես, լավ կլինի, որ մի անգամ փորձես լսել, այդքան է, ես հիմա չեմ կարող, ես հիմա ի վիճակի չեմ, կգաս Գորիս, ես դուրս չի գալի, դու եկեղեցին վերացնակ քաղաքական ինչ-որ բան, Հասմիկ, համակասել չեմ կարում եմ եկեղեցի գնամ, մտա որտեղ քաղաքական, ասիքն ավանդ, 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 ասիքն ավանդ,